Ողջույն սիրելի հետևորդներ, Yelaket սթայլի շրջանակներում մենք այս պահին գտնվում ենք Մաշտոց 16 հասեյում, որտեղ քիչ անց պաշտոնապես կբացվի Cool Club բրենդի արդեն թվով 4-րդ խանութ սրահը։ Ապրանքանիշը ներկայացնում է մինչև 14 տարեկան երեխաների համար հագուստ, կոշիկներ, աքսեսուարներ։ Վառ և տրենդային տեսականի ներկայացված է նաև Մեգամոլում, Ռիոմոլում և Էրեբոնի մոլում։ Իսկ բրենդը Հայաստանում գիտեք ով է ներկայացնում։ Չգիտեք, բայց ինչի համար եմ ես կասեմ, ֆամի գրուպ ընկերությունը, եկեք մենք բարձրացնենք։ Շնորհավորում եմ Cool Club-ին 4-րդ մասնաճյուղի բացման կապակցությամբ, հաղթում եմ նորանոր մասնաճյուղեր և շատ բավարարված գոհ հաճախորդներ և ինչն է ինձ համար շատ կարևոր, որ այստեղ եվրոպական արտադրության հագուստներ են, ինչը խոսում է այն մասին, որ վստահաբար որակյալ ապրանքներ են։ Շնորհավորում եմ և շատ ուրախ եմ, որ Հայաստանում նմանատիպ վառ երանգներով, որը որ պակասում է մեր քաղաքին, և որակային առումով տեսա ուսումնասիրեցի, ինչքան բնական և լավ որակի ապրանք է ցուցադրված, և բացի դրանից ինչու չէ հասանելի գներով, որովհետև դա էլ է շատ կարևոր այսօր մեր օրերում։ Հիացած եմ խանութով, որովհետև 0-ից մինչև 14 տարեկան բավականին մեծ տեսականի կա։ Իհարկե խորհուրդ եմ տալի բոլորին, որ գան, նայեն, տեսնեն, որովհետև նամանավանդ, որ նախաշեմին ենք դպրոցի, իմիջիայլոց այսօր հենց դպրոցական ամբողջական կերպար հավաքեցի, այնտեղ միգուցե նաև կոգնի, դա հենց այդպես էլ կախած թողել եմ, կոգնի ոմանց իրենց երեխաների ամբողջական կերպարը հավաքել։ Նախի վերջ ուզում եմ շնորհավորել այս խանութ սրահի բացման առիթով, քանի որ այս խանութի առկայությունը մեր երկրում շատ կարևոր է, քանի որ ներկայացված են բավականին որակյալ հագուստ, որը մենք ինքներս նախընտրում ենք մեր երեխաների համար, և մասնավորապես ուզում եմ շեշտել, որ այս խանութի մշտապես հաճախորդ լինելուց բացի նաև շատ լավ ընկեր են հիմնադրի հետ, որի նախաձեռնությունները յուրաքանչյուր նախաձեռնություն, յուրաքանչյուր արված աշխատանք նաև հայանպաստ է, և այս մասին շատ կարևոր եմ համարում նշել, որի համար շնորհակալ ենք հիմնադրին, Հասմիկ Ռաշոյանին, որ մշտապես աջակցում է շատ կարևոր նախագծերին։ Բրենդին ճանոթ եմ դեռ վաղուց, երբ որ Երևանում դեռ չկային այս խանութները, հիմա շատ ուրախ եմ, որ Երևանում արդեն մի քանիսը կան, քանի որ որակյալ ապրանքի երեխաներին շատ կարևոր է, որ լինի բնական հումքից, բամբակից շորեր, որը շատ հարմար է եւ դպրոցական, եւ տեղ գնալու, եւ դրսի, եւ տղաների աղջիկների միջև 14 տարեկան, բոլորներ սիրում են գեղեցիկ ինչ-որ վառ հագուստ ու որակյալ, դրա համար խորհուրդ եմ տալիս այցելել այս խանութը եւս պրոսպեկտի վրա, շատ հարմար եւ կենտրոնում շատ հարմար տեղ է, շնորհակալություն։ Սիրով ներկայացնում եմ մեր Cool Club-ի 4-րդ սրահը, որը բացվել է Մաշտոց 16 հասցեում, բրենդը Լեհական է, աննկարագրելի անպատմելի գեղեցիկ բրենդ է, 0-ից մինչև 16 տարեկաններն ենք ներկայացնում, տարբեր տարիքային բաժանումներ ունենք, պատրաստ ենք բոլորին սիրով ընդունելու, սպասարկելու և ուրախ ենք ամեն գնորդի, ամեն այցելուի համար։ Իսկ սրահներ մարզերում սպասվում է, թե ոչ։ Իհարկե սպասվում է, մենք վերջերս բացվեցինք Վանաձորում, Cool-ը այնտեղ ևս ներկայացված է, մուտի բրենդային տարբերակով, այո, շարունակելու ենք բացվել, շատանալու ենք, ավելանալու ենք, և ամեն ինչ անում ենք սիրով և ոգևորությամբ։
վերջում նշեմ, որ սրահը Հայաստանում ներկայացնում է ֆամի գրոպ ընկերությունը։